Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր պատրաստելու եմ չտեսնված համեղ բերանում հալչող տորտ բրաունի։ Այն ստացվում է շատ համեղ, շատ մատչելի եւ միևնույն ժամանակ շատ արագ, այնպես որ բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի այսուհետ բաց չթողնեք այս համեղ բաղադրատոմսերը։ Բարի գալուստ Արևի խոհանոց, այսօր մեծ սիրով ձեզ համար պատրաստելու եմ շատ համեղ բերանում հալչող տորտ բրաունի։ Այն շոկոլադե տորտ է, որը ստացվում է շատ արագ եւ այն շատ մատչելի է։ Սկսենք պատրաստել միասին։ Ինչ կբաժանորդագրվեք ալիքին, ներկայացնեմ, թե ինչ է հարկավոր մեզ այս համեղության համար։ Մեզ հարկավոր է 3 ճաշի գթալ կակաո, 100 մգ ձեթ, 180-ից 200 գրամ շաքարավազ, 150 մգ տաք կաթ, 170 գրամ ալյուր, 3 ձու, 1,5 թեյ գթալ սոդա կամ 2 գթալ փխրեցուցիչ, մի պտղուն ծաղ եւ կես թեյ գթալ վանիլին։ Անցնենք առաջ, սկսենք պատրաստել խմորը։ Համապատասխան ամանի մեջ կոտրում ենք 3 ձուն։ Ավելացնում ենք մի պտղուն ծաղ եւ հարում ենք այնքան, մինչեւ ձուն մի փոքր սպիտակի, այնուհետեւ քիչ-քիչ կավելացնենք շաքարավազը։ Մեր մոտ արդեն զանգվածը սպիտակեց, ավելացնում ենք ձեթը եւ կրկին հարում ենք։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք վանիլինը, կակաոն, ալյուրը, այս ամենը մաղով կանցկացնենք։ Կավելացնենք նաև սոդան, եւ այս ամենը կհարենք։ Մի փոքր հարելուց հետո արդեն կավելացնենք տաք կաթը, գոլից մի փոքր տաք։ Եվ քիչ-քիչ կհարենք։ Ահա թանկագիններս, խմորը արդեն պատրաստ է, ստացել ենք թույլ թեթև խմոր։ Հիմա կլցնենք ամանի մեջ եւ արդեն կուղարկենք ջեռոց։ Ջեռոցը նախորոք միացնում ենք, որպեսզի լավ տաքանա։ Վերցնում ենք համապատասխան աման, որի մեջ պետք է թխենք։ Ես այսօր վերցրել եմ կաթսա, կաթսայի շառավիղը 20 սանտիմետր է։ Եթե ցանկանում եք, կարող եք ուրիշ ձևաման վերցնել, ինչ ցանկանում եք։ Հիմա ես ներքևում յուղաթուղթ եմ փռել, եթե ձեռքի տակ յուղաթուղթ չունեք, կարող եք կարագ քսել եւ մի փոքր ալյուր շաղ տալ վրան։ Կլցնենք խմորը եւ կուղարկենք ջեռոց։ Խմորը կաթսայի մեջ լցնելուց հետո ուղարկում եմ ջեռոց, թխելու եմ 180 աստիճանի տակ մոտ 40 րոպե։ Ինչպես միշտ եմ ասում, կախված ջեռոցներից, թե որ աստիճանի տակ եւ ինչքան ժամանակահատվածում է պատրաստ լինում։ Թխենք, այնուհետև կմիանամ ձեզ եւ կշարունակենք։ Ահա թանկագիններս, բիսկվիտը արդեն պատրաստ է, չնայած այն իջել է, բայց միևնույն է արդեն պատրաստ է։ Հիմա կասեք ինչ է պատահել բիսկվիտին, քանի որ Եվ դրեցի ջեռոցը արդեն մնում էր 10-15 րոպե, որպեսզի բիսկվիտը արդեն պատրաստ լիներ, լույսերը անջատեցին եւ ջեռոցը սանջատվեց։
Ինձ թվաց, թե բիսկվիտը ամբողջովին պատրաստ է, ես այն չդրեցի գազօջախի վրա։ Մի փոքր անցավ եւ ահա արդյունքը բիսկվիտս իջավ։ Եթե ձեզ հետ էլ նման դեպք պատահի, լույսերը անջատեն, հարկավոր է դնել գազօջախին։ Դրեք, թող մի փոքր աստիճանաբար ամբողջովին եփվի, որպեսզի հետագայում չիջնի։ Ոչինչ, ես այդքան էլ չեմ տխրում։ Հիմա կտեսնեք այս բիսկվիտից ինչ չքնաղ տորթ ենք ստանալու։ Քանի որ մեզ վրայի շերտը հարկավոր չէ, մենք պետք է վրայի շերտը առանձնացնենք, որպեսզի փշրանք պատրաստենք։ Հանենք կացայից, կթողնենք ամբողջովին կսառի, վրայի շերտը կհեռացնենք, փշրանք կպատրաստենք, այնուհետև կհավաքենք տորթը։ Շատ չենք տխրում, մի քիչ ենք տխրում։ Ցույց եմ տալիս, որպեսզի դուք էլ իմ սխալը չկրկնեք, երբ որ բիսկվիտը դնեք ջեռոց եւ լույսերը անջատեն, անհապաղ բիսկվիտը տեղափոխում ենք գազօջախի վրա, որպեսզի չիջնի։ Հիմա կշրջենք։ Բավականին շատ բարձրացել է, քանի որ ինչպես տեսակ 3 ձվով պատրաստեցին, 3 ձվի համար շատ է բարձրացել։ 5 րոպե էլ եթե լույսերը ուշ տանեին, գոնե չէր իջնի։ Ահա, տեսեք ինչ լավն է։ Հիմա մոտիկից էլ ցույց կտամ, կթողնենք սառի եւ վրայի շերտը կհեռացնենք։ Ահա, մոտիկից ցույց տամ, տեսեք բարձրությունը որքան է բարձրացել 3 ձվի համար, սա բավականին լավ արդյունք է։ Չնայած այդքան իջնելուն, որ բիսկվիտը 3 ձվանոց է, բավականին լավ արդյունք ունենք, 7 սանտիմետր է բիսկվիտի բարձրությունը։ Այսքան բարձրանում է 6-7 ձվի դեպքում։ Ահա թանկագիններս, փշրանքը արդեն պատրաստ է։ Հիմա կդնենք մի կողմ եւ կպատրաստենք գլազուրը։ Գլազուրի համար մեզ հարկավոր է 30 գրամ կարագ, կարագի վրա կավելացնենք 50 միլիգրամ կաթ եւ կդնենք գազօջախին, կհասցնենք եռման աստիճանի, եռալուց հետո կավելացնենք արդեն 80 գրամ շոկոլադե սալիկ։ Ահա թանկագիններս, կաթը արդեն եռած, կարագը հալվեց, հիմա կավելացնենք շոկոլադե սալիկները, կխառնենք այնքան, մինչև շոկոլադը ամբողջովին հալվի եւ ստացվի գլազուր։ Կթողնենք մի քանի րոպե կհովանա եւ կավելացնենք արդեն տորթի վրա։ Գլազուրը արդեն սառեց, շատ ընտիր գլազուր ենք ստացել, հիմա կավելացնենք տորթի վրա։ Ահա թանկագիններս, գլազուրով պատեցինք տորթը, հիմա կողքերն էլ կձևավորենք փշրանքով եւ վերջ մեր համեղ տորթը արդեն պատրաստ է։ Կդնենք սառնարան մոտ 1 ժամ, կթողնենք որպեսզի գլազուրը մի փոքր սառի, այնուհետև կկտրենք եւ կմատուցենք։ Քանի որ ինքը բիսկվիտ է եւ գլազուր կրեմով չի, հարկավոր չէ շատ թողնել։ 1 ժամից արդեն կարող եք կտրել եւ մատուցել։
Ահա թանկագիններս մեր տորտ բրաունի վերջնական տեսքը շատ համեղ է ստացվում, շատ արագ, շատ մատչելի, շատ լավն է։ Դուք նույնպես պատրաստեք եւ վայելեք։ Հուսով եմ ձեզ դուր եկավ բաղադրատոմսը։ Եթե ձեզ դուր եկավ, չենք մոռանում կիսվել սոս ցանցերում եւ հրավիրել ընկերներին, որպեսզի միանան այս համեղ խոհանոցին։ Այսօր էլ այսքանն էի պատրաստել, սիրով ձեզ համար։ Կդնենք 1 ժամ սառնարան, կսառի, այնուհետև կկտրենք եւ կմատուցենք։ Այսօր էլ այսքանը թանկագիններս, մաղթում եմ բոլորիդ առողջություն եւ աշխարհի խաղաղություն։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։